Նոյեմբերի 29-ին Գուգարախտեմի առաջնորդ հարանում թեմակալ առաջնորդ գերաշնորդ Սեբու եպիսկոպոս Չուլջանի նախագահությամբ կայացավ Գուգարախտեմի հոգևոր հովիվների հերթական թեմական ժողովը, որին ներկա էին թեմի թվով 15 քահանահայրեր։ Ժողովն սկսվեց հայերմեր տերունական աղոթքով, սրբազան հոր բարի գալստյան խոսքով և մաղթանքներով։ Ժողովի ընթացքում թեմակալ առաջնորդը հովիվների ուշադրությանը հանձնեց ցույց թվականի նոյեմբերի 28-ին մոսկվայաբնակ գործարար Էդմոն Էվոյանի հետ տեղի ունեցած հանդիպումը, որի ժամանակ Գուգարախ թեմին նվիրաբերել է նիվամագնիշի երկու տրանսպորտային միջոցներ։ Մեքենաները առաջնորդի որոշումով հանձնվեցին Սպիտակի և Ոդնի հոգևոր հովիվներին, Տերավետիկ Աբեղա Սողոմունյանին և Տեր Վրթանես Քահանա Բաղալյանին, առի սպասավորություն թվող 20 համայնքի հոգևոր կարիքների։ Ժողովը մարտարտվեցին նաև զանազան հարցեր կապված հովիվների համայնքներում քարոշչական, կազմակերպչական ծրագրերի իրականացման, ծխական համայնքների ձևավորման, ծուխերում գործող եկեղեցաստեր երիտասարդ միությունների հետ կատարվող աշխատանքների հետ, ինչպես նաև հանրակրթական դպրոցներում հայ եկեղեցու պատմություն առարկայի դատավանդման առնչվող մի քանի հարցեր։ Ժողովը փակվեց պահպանիչ աղոթքով։ Դիվանը Գուգարախ թեմի։